հեռատվականը հերթական թողարկմամբ շարունակում է աշխատանքը եթերում։ Բարև ձեզ։ Նախաբարով ներկայացվելիք թեմաներից մի քանիսի մասին։ Հարևանների բարձրաստիճան այրերի ժամանումը մեր երկիր Երևանում են Վրաստանի վարչապետի և Իրանի արտգործնախարարի գլխավորած պատվիրակությունները։ Առանց ձեռնպահի և դեմի Եվրախորհրդի խորհրդարանական վրաժողովի կանոնակարգի հանձնաժողովը միաձայն հաստատել է մեր խորհրդարանական պատվիրակության լիազորությունները։ Մոսկվայում սպանված հայազգի քաղաքացու ինքնությունը պարզված է։ Սպանվածը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի էր, առայժմ պարզ չէ, թե ինչ գործունեությամբ էր նա զբաղվում։ Եվրոպան դարձյալ եղանակային անոմալիաների ճիրաններում, աննախադեպ սառնամանիքներ Գերմանիայում և Ռումինիայում, կան նաև զոհեր ճանապարհատրանսպորտային պատահարների և ցրտահարությունների հետևանքով։ Մեր խուժում քաղաքացու անձնական կյանք, սկաներների տեղադրումը միջազգային օդանավակայաններում հենց այսպես են բնութագրում շարքային քաղաքացիները։ Հայիթիին օգնում են նաև հայտնի անհատները, հոլիվուդյան աստղ Ջոն Տրավոլտան, աղետյալ Պորտո-Պրենսը ուղարկել սեփական Բոինգը, բեռնված զննդամթերքով և առաջին անհրաժեշտության իրերով։ Պետեկամուտների կոմիտեն դարձյալ բացահայտում է, աշխատում են առանց պետական գրանցման և լիցենզիայի և ապօրինաբար Հայաստան ներկրում մեծ քանակով ժամացույց, շրթաներ և մեխանիզմներ։ Եվ այսպես Եվրախորհրդի խորհրդարանական վրաժողովի կանոնակարգի հանձնաժողովը այսօրվա նիստում միաձայն հաստատել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակության լիազորությունները։ Հանձնաժողովը միաձայն առանց որևէ ձեռնպահի և դեմի ընդունեց որոշում զեկույցի նախագծի տեսքով, որում արձանագրված է, որ կանոնակարգի հանձնաժողովը քննարկելով ներկայացված առաջարկությունները որոշում է, որ խորհրդարանական վրաժողովում հայկական պատվիրակությունը նշանակվել է Եվրախորհրդի կանոնադրության 25-րդ հոդվածի և խորհրդարանական վրաժողովի կանոնակարգի 6-րդ հոդվածի պահանջներին համապատասխան, այսպիսով Հայաստանի պատվիրակության նոր կազմը հաստատված է։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Վրաստանի վարչապետ Նիկա Գիլարուին։ Նա Երևանում է Հայ-Վրացական Տնտեսական Համագործակցության Միջկառավարական Հանձնաժողովի 8-րդ նիստին մասնակցելու նպատակով։ Վրաստանի կառավարության ղեկավարը Հայաստանի նախագահին փոխանցել է նախագահ Միխայել Սաակաշվիլի լավագույն բարեմաղթանքները և Վրաստան այցելելու հրավերը։ Господин премьер-министр, уважаемые дамы, господа, я рад приветствовать вас с вами. Мы добрые соседи, и нам нужно чаще общаться с тем, чтобы можно было решить все те вопросы, которые иногда возникают. Не иногда, почти каждый день, потому что объем сотрудничества, уровень наших отношений такие, что не просто обязаны в рабочем порядке каждый день решать многие вопросы. Вы знаете наше отношение к Грузии. Мы Грузию считаем братской страной, дружественной страной и готовы углублять наши отношения. Во-первых, хочу вас поблагодарить за гостеприимство, за теплое гостеприимство. Хочу передать наилучшие пожелания президенту Саакашвили и попросить вас с визитом в Грузию, потому что мы ждем вас в любое время абсолютно. У нас, как вы знаете, наилучшие сейчас отношения, братские отношения. У нас это была восьмая уже комиссия, межправкомиссия прошла сегодня. Я думаю, прошла очень хорошо. Очень много вопросов мы решили вместе. И я думаю, что у меня, кажется, обо всем договорились уже. У нас были и инфраструктурные проекты, и культурные, и социальные проекты, которые мы вместе обсуждали. И я хочу вам доложить, что почти все, обо всем мы договорились. Էներգետիկա, ենթակառուցվածքներ, մշակույթ, այս թեմաներն են եղել գլխավորը Երևանում անցկացված Հայ-Վրացական Միջկառավարական Տնտեսական Հանձնաժողովի հերթական 8-րդ նիստի օրակարգում։ Ավարտին Հայաստանի և Վրաստանի վարչապետները հանդես են եկել համատեղ ճեպազրույցով։ Բովանդակալից ու աշխատատար քննարկում երկուստեք հետաքրքիր բոլոր ոլորտների վերաբերյալ, սա վարչապետներ Սարգսյանի և Գիլաուրիի գնահատականն է միջկառավարական հանձնաժողովի աշխատանքին։ Ըստ Տիգրան Սարգսյանի, համաձայնություն է ձեռք բերվել օրակարգային բոլոր հարցերի շուրջ։ Վրաստանի վարչապետի կողմից Տեհրան համապատասխան հանձնարարություններ աշխատանքային խմբի ներկայացուցիչների, իր կողմից մեր թիմի ներկայացուցիչների, որ բոլոր ձեռքբերված պայմանավորվածությունները ներառվեն մեր այսօրվա արձանագրության մեջ։ Եվ մենք համոզված ենք, որ այս հանդիպումը
Ուսով եմ, որ արդյունավետ է լինելու նաև միջկառավարական հանձնաժողովի հաջորդ 9-րդ նիստը Թբիլիսիում։ Համոզված եմ, որ այս այցելությունը կամրապնդի մեր ավանդական համագործակցությունը։ Քննարկման կարևոր թեմաներից մեկն էլ էներգետիկան է եղել, մասնավորապես Հայաստան-Վրաստան 400 կիլովոլտանոց էլեկտրահաղորդման գծի կառուցումը։ Ինչ վերաբերմունք ունի Վրաստանը հայ-թուրքական սահմանի հնարավոր բացմանը, ճեպազրույցի ժամանակ Վրաստանի վարչապետից փորձեցին պարզել հայ լրագրողները։ Նիկա Գիլաուրին ասաց, որ իրենք ողջունում են սահմանի բացման և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը, և որ հաղորդակցման ուղիների դիվերսիֆիկացիան շահավետ է բոլորի, և Հայաստանի, և Վրաստանի համար։ Արկադի Գրիգորյան, Հովհաննես Չապարյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Նշենք, որ այսօր Հայաստանը ժամանել նաև Իրանի արտգործնախարար Մանուչեր Մոթակիի գլխավորած պատվիրակությունը հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի 9-րդ նիստին մասնակցելու նպատակով։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնական Ֆիլիպ Քրոուլին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի աշխատակազմը հանդես է գալիս Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների կարգավորման վերաբերյալ եղած արձանագրությունների արագ վավերացման օգտին։ Մեր դիրքորոշումը մնացել է նույնը, կարևոր է, որ երկու կողմերն էլ քայլեր ձեռնարկեն իրենց վրա վերցրած պարտականությունների կատարման առումով։ Մենք հասկանում ենք, որ դա կառավարության հետ օրենսդրի հանգամանալից աշխատանք է պահանջում։ Մենք շարունակում ենք խորհրդատվությունը Հայաստանի և Թուրքիայի հետ, որպեսզի ձեռք բերված համաձայնությունները վավերացվեն, նշել է նա։ Ինչպես ընդգծել է դիվանագետը, Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնը Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուի հետ շոշափել է նաև արձանագրությունների վավերացման հարցը։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը խրախուսում է հայոց բանակի ապագա սպաներին։ Արդեն 6-րդ տարին անընդմեջ Հանրապետական կուսակցությունը հայոց բանակի օրվան նվիրված կրթաթոշակներ է հանձնում ռազմական ուղղվածություն ունեցող կրթական հաստատությունների սաներին։ Ինտելեկտուալ մրցույթին, բացի ռազմակրթական հաստատություններից, մասնակցել են նաև բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի և մանկավարժական համալսարանի ռազմական հոգեբանության ֆակուլտետի ուսանողները։ Կրթաթոշակները 4-ն են և կրում են Գարեգին Նժդեհի, Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Մարկարյանի և Աշոտ Նավասարդյանի անունները։ Մեր սպան, ապագա սպան պետք է բացի ռազմական արվեստին, ռազմական գործին տիրապետելուց բացի լինի ինտելեկտուալ, տիրապետի իր մշակույթին, իր պատմությանը։ Մենք գիտենք, որ պատմության մեջ դարեր շարունակ նաև այլ ազգների մոտ սպան եղել է որպես մշակույթի կրող, իր վարքով, բարքով, իր ինտելեկտուալ մակարդակով, միշտ հասարակության մեջ եղել է նաև օրինակ։ Նպատակը միայն մեկն է, որպեսզի այս մարդիկ հասկանան, որ իրենցով հետաքրքրված են, իրենք գնահատված են, և իրենց գիտելիքները պետք են մեր պետությանը, մեր ազգին և մեր բանակին։ Հայաստանի զինված ուժերի հայկական բանակի 18-րդ տարեդարձի կապակցությամբ ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Հրայր Կարապետյանը խոսել է մեր բանակի ձեռքբերումների ու նաև այն խնդիրների մասին, որոնք դեռևս առկա են և որոնց լուծման համար կիրառվում են համապատասխան մոտեցումներ։ Ի տարբերություն Ադրբեջանի, մեր բանակը ունի ավելի մեծ կազմակերպվածություն, նշել է Հրայր Կարապետյանը, ավելացնելով, որ գումարի մեծությունը չէ, որ որոշում է բանակի կայացած լինելն ու զինվորի կամքի ու հայրենասիրության առկայությունը։ Այս առումով մեր ներուժի ամենամեծ վկայությունը Ղարաբաղյան ազատամարտում տարած հաղթանակն էր։ Հրայր Կարապետյանը անդրադարձել է նաև 2009 թվականին կատարված այն օրենսդրական փոփոխություններին, որոնք ուղղված են բանակի բարեփոխումներին։ Կարևոր է համարվել պայմանագրային ծառայության ժամկետի փոփոխության փաստը։ Մանավանդ սահմանամերջ շրջաններում մինչև 50 տարեկան տղամարդիկ պայմանագրային ծառայության միջոցով լուծում են ինչպես զբաղվածության, այնպես էլ զինված ուժերի համալերման և ուժեղացման խնդիրը։ Բանակում առկա բացասական դրսևորումները նույնպես ուշադրության կենտրոնում են։ Դրանք վերաբերում են ինչպես զորակոչին, այնպես էլ զինված ուժերում երբեմն տեղ գտնող կանոնակարգային խախտումներին։ Ամեն ողոքի ժամանակ